Հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ ազգային ժողովի նախագահի անաչառությունը հարցականի տակ դնել, որովհետև պարոն Միրզոյան արդեն որիորդ անգամն է, դուք իմ քայլը դաշինքի վիրավորական ելույթներին չեք արձագանքում և արձագանքում եք միայն ընդդիմության ելույթներին, բայց նորմալ է, դուք ձեր նախագահությունը, դուք դրանով բնականաբար ձեզ եք վնասում։ Ուզում եմ նաև ավելացնել, որ մենք հարցումներ ենք արել արտահերտ նիստի հետ կապված, այն նիստի, որ ժամը 5-ից 5 պակաս էիք դուք իմացել ու եկել էիք 88 հոգով 5-ից 5 պակաս եկել էիք, կառավարությունը բնականաբար շուտ է նիստ գումարել և հրավիրել արտահերտ նիստ։ Բնականաբար այժմ նախագահը իմացել, որ կառավարությունը նիստ է գումարում արտահերտ նիստ հրավիրելու և չի տեղեկացրել մեզ, ինչ-որ նախկինը միշտ արվել է։ Այդ օրը խռովել է երևի, որ տապալվել էր նախագիծը, դե ասել դե խռովել ենք, բան։ Իշխանությունը իմ քայլը դաշինքը կարող է խռովել, այժմ նախագահը չի կարող։ Այժմ նախագահը պիտի լինի բոլորի այժմ նախագահը, բայց այդպես է ստացվել, նորմալ է, այդպես կաշխատենք, որովհետև բնականոն, խորհրդանի բնականոն գործունեությունը չի ապահովել։ Եվ տպավորություն ունեմ այդ բանի նկատողությունների բաների հետ կապված, տպավորություն ունեմ, որ իշխանությունը անգեծ ձեռքները, չգիտեք ոնց օգտագործեք։ Ինչ հրաբերում է այս նախագծին։ Ուրեմն արդարացյան նախարն էլ էստեղ է, հարգելի գործընկերներ, Հայաստանում այլևս կարելի ասել բանկային գաղտնիք չկա։ Չկա բանկային գաղտնիք։ Իշխանությունը անգիր գիտի, ով ինչքան փող ունի բանկերում։ Եվ դրա մասին խոսում է հրապարակային իշխանությունը։ Արժեթղթերի շուկան մտնում եք արդեն այս ձևով։ Ո՞վ է ներդրում անելու Հայաստանում հետաքրքիր, այս ո՞վ է ներդրում անելու։ Վերջին հարցի պատասխանը նայեք Տիգրան Ուրիխանյանի եւ վարչապետի, երբ որ վարչապետը Տիգրան Ուրիխանյան ասում է, ձեր շրջապատի մարդկանց ավանդները թող բերեն բանանեն։ Այդ ինքը որտեղից գիտի, որ Տիգրան Ուրիխանյանի շրջապատը ով ավանդ ունի։ Հա, թերթում որտեղից գիտեն։ Որ թերթում են գրել, կարող է հայկական ժամանակում են գրել։ Ինչ եմ ուզում ասեմ, Ժողովուրդ ջան, այս նախաձեռնությունը վատ տեղ է տանում եւ այս ճանապարով մենք լուրջ խնդիրներ ենք ունենալու, ներդրումներ չենք ունենալու։ Մենք վտանգի տակ ենք դնում ամբողջ ներդրումային միջավայրը։ Doing business բան այդ բաներից արդեն անիմաստ է դնել խոսա։ Լուսավոր Հայաստանը դեմ է քվեարկելու այս նախագծին։ Պարոն Մարուկյան, ես ուղղակի ստիպված եմ անդրադառնալ հուսամ վերջի անգամ երկու հանգամանքի, առաջինը այդ օրվա նիստի հետ կապված։ Ուրեմն որ պահին, որ տեղեկացվել է պաշտոնապես ազգային ժողովը, այդ պահից սկսած զուգահեռաբար տեղեկացվել են բոլոր խմբակցությունները։ 5-ից 5 պակաս, թե 5-ից 6 են մարդիկ դահլիճում հավաքվել։ Բուն նիստը, բուն քննարկումը սկսվել է 5-ից 30 քանիս։ Եվ այդ րոպեներից, առաջի րոպեներից նորից հայտարվել է նաև այստեղից, որ բոլոր ֆրակցիաները, բոլոր պատգամավորները կարող են գալ, այսինքն հրավիրվել են դահլիճ։ Ավելին, տեղի ունեցել նաև երկրորդ ընթերցում, եւ եթե առաջինը, նույնիսկ եթե ազգային ժողովի նախագահի չարամիտ կանխա մտածված կերպով, չարամիտ կերպով չէին տեղեկացվել, ապա երկրորդ ընթերցման համար հենց առաջի րոպեներից ասվել է մոտավորապես ժամ, դե բոյկոտել եք, ուրեմն մի գցեք ազգային ժողովի նախագահի վրա, երկրորդը, ինչ վերաբերում է նրան, որ դուք ազգային ժողովի նախագահին ասում եք իշխանություն անգել, չգիտեք ոնց օգտագործեք։ Պարոն Մարուկյան, այս ձևակերպումը եւ այդպիսի խոսքերը ինձ չեն վնասում եւ իմ թաքնված իղձերի մասին չեն խոսում, ճիշտ ասած, այլ երևի այդ բարերի հեղինակի։ Գիտեք, անաչառությունը այս ամեն ինչ կարող դնեք կասկածի տակ, ձեր իրավունքն է։ Եվ եթե դուք չեք տեսնում տարբերությունը քաղաքական ելույթի միջև, ձևակերպման միջև, ամբիոնից արվող, որտեղ ասվում է դուք մանիպուլյատոր եք, որովհետև ձևախեղում եք եւ այլ կերպ եք ներկայացնում, այսինչ փաստեր, անկախ նրանից համաձայն եք թե չէ դրան, եւ տեղից խոսող պատգամավորին ասում ես դու ով ես վիրավորական, եթե չեք տեսնում, երրակի անգամ ցավում եմ ձեր համար, պարոն Մարուկյան,